Նայեք, գեղեցկուհիներ ջան, կամ ապագա գեղեցկուհիներ, ովքեր որ հիմա իրանց այնքան է գեղեցիկ չեն համարում զուտ քաշի պատճառով։ Ու անկեղծ ասած ես հասկանում եմ, որովհետև եթե դու չես կարողանում մտնես այն շորի մեջ, որ անցած տարի դու հագնում էիր, իրոք թերարժեքության կոմպլեքս է առաջանում։ Ամբողջ օրվա ընթացքում շատ ուտելու, քաղցր ուտելու, հաց ուտելու ցանկությունը ռեալ փոխում է, աղջիկներ։ Ես ուզում եմ ձեզ սրա մասին պատմեմ, որովհետև արդեն, ինչպես տեսնում եք, կեսը օգտագործել եմ ու չէի շտապում ինչ-որ բան պատմել, ուզում էի օգտագործել և վստահ լինեի, նոր ձեզ պատմեի իրա մասին։ Կոչվում է Բերբերին Ջեմնեմա, քաշի կարգավորման և արյան մեջ շաքարի մակարդակի կարգավորման համար նախատեսված համալիր։ Կանխում է գլյուկոզի կտրուկ տատանումները, նվազեցնում է քաղցրավենիքի նկատմամբ պահանջը։ Դա ճիշտ է։ Արագացնում է ճարպերի քայքայումը, բարձրացնում է էներգիայի մակարդակը։ Դա ճիշտ է։ Նորմալացնում է խոլեստերինի մակարդակը, պաշտպանում է սրտանոթային համակարգը։ Էտա տենց է։ Ապահովում է լեղամուղ ազդեցություն։ Արգելափակում է ածխաջրերի կլանումը և նվազեցնում ախորժակը։ Ինչ է պարունակում։ Ամբողջը ստեղ բույս է։ Ծորենու մզվածք, ջեմնեմայի մզվածք, L-կարնիտին և քրոմի պիկոլինատ։ Առավոտյան նախաճաշից հետո երկու հատ խմում ես, կուլ ես տալի և առատ ջուր ես խմում հետևից։ Նիհարելը դա, դե, ինչ որ կոճակներ կուլ տալ ու նիհարել, չնիհարելը դա աշխատանք է ինքդ քո վրա, քո սովորությունների վրա, քո ուտելիքի քանակի վրա, մի խոսքով, երեխեք։